մեր բոլոր նյութական արժեքներին, այսինքն փողը, անշարժ գույքը, նաև ավերածվել տեղեկատվությունը։ Իհարկե կարևոր է անվտանգ պահի տեղեկատվությունը, սակայն միայն այդ տեղեկատվությունը կոտրելով է հնարավոր հաճախ հասկանալ, թե աշխարհում պետությունների ղեկավարները կամ բարձրաստիճան անձիկ ինչ կոռուպցիոն գործարքների մեջ են։ Դա արժեք է, թե ինչպես կվարվի այս կամ այն կողմ, այո, որոշ չափով դա կարող է յոգուտ հանրությանը բացահայտել, կոտրել և ցանկացած տեղեկատվություն ունի արժեք։ Կան մասնագիտացված խմբեր, որոնք վաճառում են տեղեկատվությունը, փնտրում ու գտնում, բայց իրենք չեն զբաղվում շոտմամբ։ Կան մարդիկ, որոնք պարզապես ապահովում են այդ վնասակար ծրագրային միջոցները։ Բոլոր պետությունները աշխատում են քիչ հայտնել հանրությանը իրենց մոտ ձախողումների միջադեպերի մասին։ Հայաստանում հիմնական խնդիրը իմ կարծիքով դա բնակչության գրագիտությունն է, կիբերգրագիտությունը համակարգչային։ Բիզնեսը չի պատկերացնում, որ կարող է թիրախ դառնալ նման գրոհների։ Նոր անփորձ հակերները փորձում են իրենց հմտությունները։ Facebook-ը բավականին լավ աղբյուր է տեղեկատվության։ Հանգցագործների խումբ սկսում է իր գրոհը, իրենց թիրախը, իրենց պոտենցիալ զոհի ուսումնասիրությամբ։ Իրանք սկսում են պարզել, ովքեր են այդ մարդիկ, որտեղ որ աշխատում է։ Facebook-ը, սոցիալական ցանցերը, դա իդեալական գործիք է թիրախավորելու համար։ Երբեք պետք չի ցուցադրել Facebook-ում ձեր հեռախոսի համարը, ձեր ընդհանրապես էլեկտրոնային փոստը։ Շատ պաշտոնյաներ, երբ այդպես անձնական զրույց են ունենում, հեռախոսը դնում են մի սենյակում և մեր զրույցը տեղափոխում են հաջորդ սենյակ, քանի որ այդպես մտավախություն ունեն, որ իրենց խոսակցությունը հեռախոսի միջոցով հնարավոր է հասանելի դառնալ։ Այսօր համակարգչային տեխնոլոգիաները այդքան են զարգացել, այդքան են բարձրացել, որ ոչ միայն հեռախոս, այլ նույնիսկ smart ժամացույցի միջոցով կարող է դա արվել։ Մենք կարող ենք դա չմանանք։ Այսինքն չլսվող բան չկա։ Հարցը գումարի մասին է, թե ինչքան պատրաստ են հատուկ ծառայությունները կամ հետախուզական ինչ-որ մասնավոր ծառայությունները, որքան են պատրաստ ծախսել ձեզ կամ ձեր երկրի ղեկավարին լսելու համար։ Մենք ապրում ենք թափանցիկ աշխարհում, մենք դա պետք է հասկանանք։ Մենք պետք է մոռանանք գաղտնիությունը ընդհանրապես, ու մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր մեր ասածը կարող է օգտագործվել մեր դա։ Կարող է օգտագործվել կամ մեր ի վնասմեկ կամ պարզապես առանց որևէ օգուտի մեր համար։ Դուք չգիտեք որտեղ է թաքցված հերթական ծուղակը, լսող սարքը եւ այլն։ Գիտես, ասում առաջս մս խորհրդային ժամանակ մենք գիտենք ինչ անենք, էլ ասինքն ոչ ոք հերոսով դա չէր պատմում, լյուրջ բաների մասին չէր խոսում, նույնիսկ ռեստորաններում չէին խոսում, որովհետև գիտենք կարող է այդպես տակսած լինի։ Միայն տեղը, որ մենք ասում խոսում էինք բաց ու առանց վախենալու, դա բաղնիկն էր։ Ասում դրա համար բոլոր ռուսական գործարքները բաղնիկում էինք անում եւ բանակցություններ, բայց ասում այսօր դա էլ չեն կարող անել, ասում չգիտես ասում ինչ այդպես տակսած փաստորեն։ Դուք կարող եք հավաքել ահռելի քանակությամբ տեղեկատվություն ու չիմանաք ինչ անեք դրա հետ։ Ընդհանրապես մեր պաշտոնյաները զուտ չեն պահում իրենց ցանցում, շատ անգամ նույնիսկ ծաղալու բաներ են գրում, շատ-շատ անլուրջ գրախումներ են կատարում։ Միակ անվտանգ տարածությունը անգամ բաղնիկը չէ, երևի մեր միտքն է, թե դա ևս այսպես կոնտրոլի տակ է։ Դեռ ոչ, բայց ինձ թվում է արդեն այդ ուղղությամբ աշխատանքներ վարվում են։ Տեխնոլոգիաները շատ անգամ սկսում են կառավարել իրենք արդեն, երբ որ ջինին բաց ես թողում ուժից, արդեն ինքը ջինը ջինին չի կառավարում, այլ տեխնոլոգիաները այդպեսի բան են։